NATO-ի գլխավոր քարտուղար Յան Ստոլտենբերգը ելույթ ունենալով Փարիզի արտաքին հարաբերությունների գիտական դպրոցի լսարանի առաջ պատասխանելով Արցախյան իրավիճակի մասին հարցին նշել է, որ պետք է գտնել Արցախի հակամարտության քաղաքական հանգուցալուծումը։ NATO-ի գլխավոր քարտուղարն իր այդ հայտարարությամբ փաստորեն մերժում է Ադրբեջանի եւ NATO-ի անդամ Թուրքիայի այն դիրքորոշումը, թե հակամարտությունն այլևս չկա եւ Բաքուն պատերազմում փակել է հակամարտության էջը։ Ստոլտենբերգի հայտարարությունը ստացի այն մասին է, որ հակամարտությունը լուծված չէ, այն ունի քաղաքական լուծման անհրաժեշտություն։ Մյուս կողմից այստեղ իհարկե հայտարարությունը հարաբերական է, նկատի ունենալով այն, որ պետք է հասկանալ, թե ինչ շեշտադրումներ է պատկերացնում ՆԱՏՕ-ն կամ գլխավոր քարտուղարը քաղաքական հանգուցալուծում ասելով, այսինքն ներկայիս ստատուս քվոյի քաղաքական հաստատում, թե քաղաքական միջոցներով ստատուս քվոյի այս փոփոխության վերափոխում, առնվազն լղիմ տարածքի օկուպացված մասերի վերադարձով կամ Արցախի կարգավիճակի որոշումով։ Մյուս կողմից ՆԱՏՕ-ն այդ կառույցը չէ, որ այդ հարցում ունենա միասնական դիրքորոշում։ Օրինակ ՆԱՏՕ անդամեն կարգավիճակի հարց բարձրացնող Ֆրանսիան եւ Ադրբեջանին աջակցող Թուրքիան։ Ըստ այդմ Ստոլտենբերգի հայտարարությունը անգամ ՆԱՏՕ-ին վերագրելու առումով պատկեր է, մեղմ ասած հարաբերական է։ Միևնույն ժամանակ ակնառու է, որ պատերազմում հաղթել է ՆԱՏՕ անդամ Թուրքիան, իսկ դա նշանակում է, որ այստեղ կա նաեւ ՆԱՏՕ-ն։ Առնվազն այնքանով, որքանով Դաշինքը գործուն քայլեր չի ձեռնարկել իր անդամին պատերազմից հետ պահելու համար։ Մյուս կողմից, որքան էլ Թուրքիայի միջոցով լուծվել է ռազմավարական խնդիր, ՆԱՏՕ-ի համար Թուրքիան, այսպես ասած, մամլի չի տակ պահելը ևս ռազմավարական խնդիր է։ Ըստ այդմ քաղաքական լուծման բացակայությունը այդ իմաստով Անկարային ազդեցության տակ պահելու խաղակարտ է։ Այսինքն, մի կողմից չեն խանգարել Թուրքիային, ըստ էության հաղթել Ռուսաստանին Կովկասում։ Մյուս կողմից, իհարկե, չեն ճանաչում այդ հաղթանակը, Թուրքիային ցույց տալով, որ ինչպես Ադրբեջանն էր առանց Թուրքիայի հայկական զինուժի դեմ ոչինչ, այնպես էլ Թուրքիան Կովկասում ոչինչ է առանց ՆԱՏՕ։ Լավրովի պլանի հեղինակ Սերգեյ Լավրովն ի պատասխան լրագրողի հարցի. Էկզոտիկ է անվանել Ղարաբաղը Ռուսաստանի կազմում ներառելու խոսակցությունը։ Ղարաբաղի անկախությունը ոչ ոք չի ճանաչել, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը, ասել է նա, ավելացնելով, թե մենք անգամ դրան մոտ միտք չունենք, թե ինչ կապ ունի Ղարաբաղի ճանաչումը Ղարաբաղը Ռուսաստանի Դաշնության կազմ ներառելու հետ, դժվար է ասել։ Լավրովն այսպիսի չակերտներով ցրողական պատասխաններ էր տվել նաև այլ հարցերի, մասնավորապես նոյեմբերի 9-ի հայտարարության հնարավոր գաղտնի հավելվածների գերիների հարցի, Մինսկի խմբի Ղարաբաղի կարգավիճակի եւ այլնի առնչությամբ։ Տեսեք, խնդիրը միայն այն չէ, որ ամեն ինչի մեղքը կցվում է բացառապես հայկական կողմի վրա, եւ Հայաստանը կանխորոշված պարտության պատերազմից հետո ներկայում քավության նոխազի դերում է։ Նման մոտեցումը չի կարող երկար կենսունակ մնալ։ Լավրովի եւ ռուս այլ պաշտոնյաների վերջին շրջանի հայտարարությունները վկայում են, որ Ղարաբաղում Մոսկվայի գաղտնի հավելվածները ջրի երես են դուրս գալիս, իսկ փնթի ու կացնային քարոշցությունը հակառակ հարցադրումներ է առաջացնում։ Տեսեք, օրինակ, ինչու էր պետք Բերձոր Շուշի գծով ռազմական գործողությունների դադարեցումը, կամ արդյոք հայկական կողմի հաղթանակի դեպքում ռուս խաղապանները կհայտնվեին Արցախում եւ այլն։ Միևնույն ժամանակ հայկական իրավունքների տոտալ անտեսումը Ռուսաստանին չեզոք միջնորդից վերեացել ագրեսիայի կողմի։ Դրանից բխող հետևանքներով Ղարաբաղը դարձավ խորհրդային կայսրության կառավարելի ապամոնտաժման սկիզբը։ Այստեղ էլ երևում է ամեն ինչ կավարտվի։ Մոսկովյան ներկայիս քաղաքականությունն այլ ելք չի ենթադրում։ Եվրոպարտատոմսերի էմիսիայի վերաբերյալ զեկույցում Գազպրոմ ընկերությունն առաջին անգամ արտահայտվել է հյուսիսային հոսք 2 գազամուղի նախագծի դադարեցման հավանականության մասին։ Ընկերությունը նշում է, որ բախվում են քաղաքական լուրջ ճնշումների եւ չեն կարող բացառել, որ նախագծի իրագործումը ստիպված կլինեն դադարեցնել այդ ճնշումների հետևանքով։ Իհարկե, Գազպրոմի գնահատականը այդպիսի հավանականությունը դիտարկում է ծայրահեղության համատեքստում, սակայն այն, որ առաջին անգամ խոսվում է այդ մասին, հատկանշական է։ Միացյալ Նահանգները ավելացնում է ճնշումը Եվրոպայի վրա։ Հյուսիսային հոսք 2-ից հրաժարվելու հարցում կիրառվում են նոր պատժամիջոցներ այն ընկերությունների հանդեպ, որոնք կներգրավեն շինարարությանը։ Թեև Գերմանիան փորձում է անել ամեն ինչ նախագիծը փրկելու համար, սակայն այն, որ Գազպրոմը անգամ խոսում է դադարեցնելու մասին, վկայում է, թե որքան լուրջ է ամերիկյան ճնշումը։ Այստեղ հարցը անշուշտ միայն էներգետիկ ենթակառուցվածքային չէ, այլ նաև քաղաքական։ Ընդ որում, եթե ավելացող
ճնշումների ֆոնին Գազպրոմը խոսում է դադարեցման հնարավորության մասին։ Կարող ենք մտածել, որ խոսքը գուցե նույնիսկ ՌԴ ներքաղաքական համատեքստի մասին է։ Չի բացառվում, որ Գազպրոմի անդրադարձն ու դադարեցման հավանականության վերաբերյալ աննախադեպ դիտարկումը վկայում է Ռուսաստանի ներսում առկա հակասությունների մասին։ Ի վերջո, Գազպրոմը որքան էլ պետական, այդուհանդերձ տնտեսական սուբյեկտ է, որքան էլ պետությունը գազը օգտագործում է նաև իբրև արտաքին քաղաքական գործիք, ընկերությունն այդուհանդերձ առաջնորդվում է տնտեսական շահերով ու պատկերացումներով։ Երբ արտաքին քաղաքական գործիքը աշխատում է Գազպրոմի համար, խնդիր չէ, քանի որ ոչ միայն չի խանգարում տնտեսականին, այլ կարող է նույնիսկ նպաստել։ Սակայն, երբ Ռուսաստանի քաղաքականությունը արդեն խնդիրներ է ստեղծում Գազպրոմի տնտեսական հեռանկարների համար, իսկ գազային մահակի դերը նվազում է, այստեղ արդեն առաջանում է շահերի բախում ՌԴ պետական քաղաքականության ու Գազպրոմի տնտեսական նպատակների կամ մոտիվների միջև։ Իսկ սա իր հերթին նշանակում է, որ ռուսական գազային հսկան իհարկե ոչ բացահայտ, ոչ ուղիղ քաղաքականության, բայց խորքային իմաստով կարող է հայտնվել Ռուսաստանի քաղաքական իշխանության հանդեպ, այսպես ասած, ընդդիմության կարգավիճակում։ Ասել կուզի, դժգոհությունն իհարկե չի արտահայտվի ուղիղ, սակայն հնարավոր է Գազպրոմյան շահառուները կփորձեն իրենց ներիշխանական ազդեցությունը բանեցնել Ռուսաստանին արևմուտքի հետ որոշակի պայմանավորվածությունների մղելու համար, այդ թվում և հարկ եղած դեպքում նրբորեն աշխատելով ՌԴ իշխանության ներսում ուժերի հարաբերակցությունը փոխելու վրա։ Այդ գործընթացներին Հայաստանից պետք է հետևել ուշի ուշով։ Պարոն Էստուկյան, գերիների վերադարձի հարցում Թուրքիան որևէ դերակատարություն կարող է արդյոք ունենալ։ Տեսակետ կա, որ հայկական կողմն այդ հարցով պետք է դիմի Թուրքիային, որքանով է դա ռեալ։ Էստուկյան, բնավ ռեալ չէ, մանավանդ որ մենք միշտ շեշտել ենք, որ Արցախյան հակամարտության մեջ Թուրքիան բաժին չունենա, չլինի բանակցային սեղանի մաս, իսկ այդ քայլով Հայաստանը կհակասի իր ընտրած ուղին։ Մենք դրանով Թուրքիային բանակցության սեղան կհրավիրենք, իսկ դա շատ սխալ կլինի։ Մեր դիմելիք միակ կետը Պուտինն է։ Միայն նրա վրա ռազմագերիների հարցով ճնշում պետք է բանեցնենք և համայն աշխարհին ասենք, որ այստեղ կան ռազմագերիներ, կորած զինվորներ, ավելի քան 60 պատանդ վերցրած զինվորներ են նրանք, այլևս ռազմագերիներ չեն։ Այս մասին պետք է աղաղակենք ոչ թե Թուրքիայի, այլ Պուտինի առջև։ Թուրքիան շատ է ցանկացել ու ցանկանում բանակցության սեղանին տեղ ունենալ, ինչը մենք մերժել ենք, հետևաբար այս հարցում Թուրքիայի միջամտելը շատ սխալ քայլ կլինի։ Հարց. Այսինքն մենք այս քայլով Թուրքիային անուղակիորեն մասնակից դարձնենք Արցախյան հակամարտությանը, Պոլսո պատրիարքությունը նույնպես այդ մասով անելիք չունի։ Էստուկյան, միանշանակ Թուրքիային մասնակից կդարձնենք։ Ինչ վերաբերում է պատրիարքությանը, անշուշտ պատրիարքարանը որևէ բան չի կարող անել, եթե կարողանա էլ որևէ նման ցանկություն չի ունենա, միայն աղոթել կարող է։ Հարց. Փետրվարի 1-18-ը մեկնարկում են Թուրքիա-Ադրբեջան զորավարժությունները, մտահոգություններ կան այս մասով։ Էստուկյան, թուրք-ադրբեջանական զորավարժությունների արդյունքը մենք արդեն սեպտեմբերի 27-ին տեսանք, այլևս մտահոգության պատճառ չկա։ Հայտնի է, որ Թուրքիան որպես զենքվաճառող երկիր պետք է սերտացնի իր հարաբերությունները զենք գնող երկրների հետ։ Մենք իրականության մեջ հետս հետ է մտահոգված հետևում ենք քաղաքական հարցերին, որովհետև ճգնաժամային օրեր ենք ապրում, և հակառակ պատերազմի կորուստների մասին մտահոգություններ ձևավորելուն ընկած ենք աթոռակռիվ անելով, ինչը մտահոգիչ է, որովհետև մենք իբրև ազգ ոչ միայն ռազմադաշտում, այլ դիվանագիտական դաշտում անելիքներ ունենք։ Հարց. Ինչպես եք գնահատում 17 քաղաքական ուժերի պայքարը, որոնք հանջում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Էստուկյան, զուտ աթոռակռիվ է, ուրիշ ոչինչ։ Հարց. Թուրքիան հայտարարում է Հայաստանի շրջափակումը վերացնելու մտադրության մասին, միաժամանակ խոսվում է Նախիջևանը Ադրբեջանին կապող երկաթուղի կառուցելու մասին, ինչպես եք դա գնահատում։ Էստուկյան, այս պահին Թուրքիան ինքը կարող է քայլերի դիմել, բայց մենք չպետք է բանակցող կողմ լինենք։ Շրջափակում կատարողը ով որ է, թող շրջափակումը վերացնի։ Հայաստանը մեկուսացնելու քաղաքականությունը միակ կողմանի որոշում է եղել, և հիմա եթե պայմանները փոխված է տեսնում, թող վերատեսության ենթարկի իր որոշումը։ Մենք բանակցելով չէ, որ պետք է սահմանը բացենք, եթե ուզում են բանակցել, թող իրենք էլ սկսեն։ Պարոն Հայրապետյան, ազգային ինքնորոշում միավորման ժառանգություն ժողովրդավարական հայրենիք, հայ կառուցողական հայրենիք ու պատիվ հայք, հայկազուններ և պահպանողական կուսակցությունների ղեկավարները քննարկեցին ՀՀ ներքաղաքական ճգնաժամային իրավիճակը և ԱԺ արտահերտ ընտրությունների ռազմավարությունը։ Ներքաղաքական ճգնաժամային իրավիճակին ինչպիսի լուծում եք տեսնում։ Հայրապետյան, ներքաղաքական ճգնաժամի զգալի մասը հոգեբանական է, ուստի բազում լուծումներից արդյունավետը կլինի
ներ հոգևոր անվտանգության հստակ համակարգի կիրառումը, զուգահեռաբար ողջամիտ ժամկետներում նոր սահմանադրության ընդունումը, ընտրական օրենսգրքի հիմնովին բարեփոխումն ու արտահերտ ընտրությունների անցկացումը։ Հարց. Հնարավոր է, որ արտահերտ ընտրություններին 1-5-ով հանդես գաք։ Հայրապետյան. Նոր ընտրություններում լավագույնը կլիներ, որ հենց գաղափարական հոսանքային դաշինքները մրցակցեին։ Համենայն դեպս չենք բացառում, որ հենց այդպես էլ անենք։ Հարց. Պարոն Հայրապետյան. Արտահերտ ընտրությունների մասին խոսում են բոլոր քաղաքական ուժերը, սակայն խնդիրը կարծես թե նրանում է, թե ով պետք է անցկացնի այն։ Ձեր կարծիքը։ Հայրապետյան. Հասկանում եմ, ակնկալում եք վարչապետի հրաժարականի մասին մոտեցում։ Համամիտ չեմ այն մտայնության հետ, թե խնդիրն անցկացնողի մեջ է։ Դա երկրորդական նշանակություն ունի իմ կարծիքով։ Վերջապես մենք պետք է դառնանք երկիր, ուր անզինք չեն որոշում ընտրությունների ելքը, այլ համակարգերը։ Եթե այսօր անհրաժեշտ է վարչապետի հրաժարականը, ապա ոչ ընտրությունների պատճառով։ Երկրի առջև ծառացած խնդիրներից առաջինը արտաքին աշխարհի հետ բանակցություններն են։ Առաջին հերթին մեզ հաղթած Ռուսաստանի և Ադրբեջանի հետ, իսկ պարտված ղեկավարը, որքան էլ նա լավը լինի, օբյեկտիվորեն շահեկան չի կարող գործել։ Կոտրված է ողջ հայության հոգեվանությունը, իսկ այն շտկել և վերստին հույսներ շնչել, դարձյալ օբյեկտիվորեն գրեթե անհնար է պարտության բեռը կրող անհատի համար։ Միայն սրանց համար է, որ ցանկալի է վարչապետի հեռանալը, և այն արտահերտ կամ հերթական ընտրությունների հետ կապելը փոքրինչ անազնիվ է և մանիպուլյատիվ։ Կրկնեմ, սա միայն իմ մասնավոր կարծիքն է, պահպանողական կուսակցության կարծիքը։ Հարց. Պարոն Հայրապետյան. Հանրությանը արտաքին քաղաքականության ինչ օրակարգ է առաջարկվելու, և արդյոք հանրությանը որքանով կհետաքրքրի արտաքին օրակարգը։ Հայրապետյան. Պատերազմը մեր քաղաքական միտքը կանգնեցրել է բախտորոշ վճիռ կայացնելու հրամայականի առջև։ Բոլորը տեսան, որ մեր պետությունը պարտվեց առաջին հերթին մեր քաղաքական սնանկ մտքին, ինչպես նաև ռուս-թուրքական հակաարևմտյան հակաքաղաքակրթական դաշինքին։ Սա սթափեցրել է լայն զանգվածներին, և անբարո կլինի ժողովրդին հերթական անգամ խաբել, թե մեր տնտեսական դժվարությունների ու ազգային աղետի պատճառը այս կամ այն անձի անճարակությունը կամ դավաճանություններ, աշխարհագրական դիրքներ կամ մեծ տերությունների պոռնկությունը։ Այս անմիտ պատճառաբանությամբ է լցված եղել նաև 1920-ական թվականների ամբողջ հայ մամուլը, գրվել են հարյուրավոր գրքեր։ Միթե դարձյալ չենք սթափվելու և կրկնելու ենք հարյուրամյա քաղաքական անմտությունը։ Իրական պատճառի մասին ասելը հենց քաղաքական նոր սերուցքի առաքելությունն է, որից խուսափելը կամ ձևախեղելը ամենաիսկական դասալքությունն է, ում մասին Խորենացին ժամանակին ասում էր՝ ժառանգությունից փախչող։ Չի կարելի մեզ վերդասել ժողովրդից ու կարծել, թե մենք վերի արտիցորենն ենք։ Մենք հասկանում ենք, իսկ սովորական ժողովուրդն իբր չի հասկանա, իբր նրան հետաքրքրում է միայն լոլիկի գինը կամ փորը կուշտ լինելը։ Այս պատերազմը ցույց տվեց, որ մենք ունենք չքնաղ, իմաստուն, անձնուրաց ժողովուրդ, որին միանգամայն անարժան է նրա քաղաքական վերնախավը, հնաբյուր, օտարահաճ ու որովայնամիտ։ Այնպես որ, եթե չխորչընդոտվի, մենք ոչ թե հեքիաթներ կպատմենք իրականության մասին, այլ կասենք իրականությունը հեքիաթների մասին։